Ամբիոնից հայտարարեցիք, որ կարծում եք, թե խորհրդանական կառավարման ձևը իրեն սպառել է, ավելին այն չարիք է եւ պետք է Հայաստանը նախագահական կառավարման համակարգին անցնի։ Ինչու եք այդ կարծիքին, ի վերջո մի քանի տարի է ինչ խորհրդանական կառավարման հավաքարկում ենք եւ բազմիցս է խոսվել, որ խորհրդանական համակարգն է հենց Հայաստանին անհրաժեշտ։ Պետք է ամրագրենք, որ ցանկացած կառավարման ձևի պարագայում հստակ պետք է գործեն հակակշիռների եւ զսպումների մեխանիզմներ։ Եթե այդ մեխանիզմները չկան, կառավարման ամենաընդունելի ձևը այս կամ այն երկրում ձախողված է։ Ընդհանրապես կառավարման ընտրության ձևի մասին խոսելիս պետք է հիմք ընդունեն տվյալ պետության ներսում ընթացող զարգացումների ավանդույթները, քաղաքական, տնտեսական, բարոյահոգեբանական ընկալումները, հոգեկերտվածքը, այսպես ասած, տարածաշրջանում զբաղեցնող պետության տեղն ու դերը, նրա խնդիրները հարևանների հետ, տվյալ դեպքում երկիրը պատերազմական իրավիճակում է, թե ոչ։ Այո, մոտեցումներից մեկը միջազգայինորեն, այսպես ասած, պրակտիկայում ընդունված այն է, որ խորհրդանական կառավարման ձևը համարվում է եւ ընդունելի եւ ժողովրդավարական, այսպես ասած, ավելի քան որևէ մեկ այլ կառավարման ձև, եւ նույն ձևով կա կարծիք, որ նախագահականը եւ կամ կիսանախագահականը նույնպես համապատասխանում է ժողովրդավարական, այսպես ասած, կառավարման ձևի ընկալման, դրա վառ ապացույցն է այսօր աշխարհում գործող տարբեր պետություններում վերնշված կառավարման ձևերի արկայության մասին։ Վերջի շրջանի զարգացումները նախապատերազմական եւ հետպատերազմական մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում ավելի քան ցույց են տալիս, որ խորհրդանական կառավարման ձևը որպես այդպեսին չի աշխատում եւ խորհրդանական պետության մեջ խորհրդարանը ամենևին էլ չի կարողանում հանդիսանալ առաջնահերթ քաղաքական ամբիոն։ Դրա մասին ես բազմիցս ասել եմ այդ հակակշիռների մեխանիզմը ձեզ չի աշխատում։ Այո, երբ մենք խոսում ենք նախագահական կամ կիսանախագահական պետության կառավարման ձևի մասին, մենք այստեղ առաջին հերթին նկատի ունենք պատասխանատվության կիսելու գործոնը եւ հանգամանքը։ Իսկ այս դեպքում մենք տեսնում ենք, որ ունենք սուպեր վարչապետական պետություն, ունենք խորհրդանական կառավարման ձև, բայց խորհրդանական կառավարման ձևի պարագայում սուպեր վարչապետական կառավարման ձևը գերակշիռ է այդ պարլամենտարիզմի կոչված գաղափարի նկատմամբ, որը բերում է համապատասխան խնդիրների։ Այս հարցի կարգավորման իմ կարծիքով առավել օբյեկտիվ մոտեցումը պետք է լինի համապատասխան հանրային լայն շերտերի քննարկման արդյունքում, խոսքը վերաբերում է մասնագիտական ուրեմն հատվածի ներգրավմամբ, շրջանակի ներգրավմամբ, սահմանադրագետներ, իրավաբաններ եւ առհասարակ մարդիկ, ովքեր ունեն քաղաքական անցյալի մեծ փորձ։ Եվ այս շրջանակում նոր պետք է գանք ի վերջո կառավարման ձևի ընտրության հարցում այն հանգուցալուծման, որը որ հնարավորություն կտա վերջի վերջո ընտրել հարաբերական առումով նույնպես պետք է կրկնեմ կառավարման այսպես ասած լավագույն մոդելին։ Պարոն Գևորգյան, իսկ գուցե անձերի փոփոխության դեպքում այդ հակակշիռների մեխանիզմները պահպանվեն, թե դա էլ եք բացառում, անկախ անձից մեկ է խորհրդանական կառավարման ձևը Հայաստանի համար լավը չէ։ Տեսեք, ես այս դեպքում հիմք եմ ընդունում համակարգային մոտեցումը, ոչ թե այս կամ այն անձի արկայության հանգամանքը։ Եթե անձը կարողանում է օգտագործել իրեն վերապահված հնարավորությունները, հետեւաբար համակարգը ամբողջությամբ չի սահմանել այս զսպումները։ Հետեւաբար ինչ որ մի բան կա, որը որ չի կարողանում ըստ էության իրավական առումով այն ձևով գործի դրվել, որպեսզի տվյալ անձի, անկախ այդ անձի ով լինելուց, նրա գործունեության այս կամ այն ուղղության հարցում ունենալ հստակ սահմանափակում։ Եվ նորից եմ կրկնում, իմ ասածները միանշանակ պետք է ընկալվի միայն այն դեպքում, երբ հստակ ոլորտը ներկայացնող մարդիկ հավաքվեն մեկ սեղանի շուրջ, քանի որ ես իրավաբան չեմ եւ սահմանադրագետ չեմ առավել եւս, բայց ելնելով քաղաքական իրողություններից, ելնելով մանավանդ հետպատերազմական այս զարգացումների բովանդակությունից, մենք ամրագրում ենք այն, որ ունենք լրջագույն խնդիր, եւ այս խնդիրը լուծել է պետք։ Անկախ այն բանից ընտրությունների գնում ենք, չեն գնում, երբ են գնում, ամենակարևորը ոնց են գնում, այս խնդիրը պետք է քննարկվի եւ վերջո բերվի ընդհանուր ժողովրդի բարեկեցությունը եւ կառավարման լավագույն ձևը ապահովելու վերջնարդյունքի։ Այսինքն ձեր հայտարարությունը ուղղված էր նաեւ, այսպես ասած, իշխանություններին, ամեն դեպքում նրանք պետք է նախաձեռնեն նման քննարկումներ, նրանց գլխավորության դեմ։ Բնականաբար այսօր քաղաքական գնդակը, այսպես ասած, գտնվում է իրենց դաշտում եւ ոչ միայն այսօր։ Վերջին շրջանում առավել եւս, որովհետեւ մենք տեսնում ենք, որ առաջադրված քաղաքական օրակարգը իշխանությունների կողմից ըստ էության մնում է ուժի մեջ եւ որևէ կերպ փոփոխության չի ենթարկվում
Եվ այդ առումով այդ օրակարգի բաղկացուցիչ մասը պետք է լինի տվյալ հարցի քննարկումը։ Հիմա դա կբերի ընդդիմադիր դաշտը, թե գործող իշխանությունը, էական չի։ Կարևորն այն է, որ խնդիրը քննարկվի եւ արժանա համապատասխան լուծման։ Պարոն Գևորգյան, հայտարարվեց, որ հունիսի 20-ին տեղի կունենան ընտրություններ։ Դուք այն падգամավորներից էիք, որոնք ավելի վաղ էլ ասում էին, որ լավագույն ելքն է ընտրությունների գնալ եւ ստեղծված իրավիճակից դուրս գալ։ Ձեզ բավարարում է իշխանությունների այդ հայտարարությունը, որովհետեւ կարծիքներ են նաեւ հնչում, որ օրինակ հնարավոր է ընտրություններ ամեն դեպքում տեղի չունենան։ Դեռևս 2020 թվականի տարեվերջին ելույթներից մեկում խոսել եմ այն բանի մասին, որ արտերտ ընտրությունները օրակարգային խնդիր են, բայց խոսել եմ ոչ միայն հարցի բովանդակության, այլև պահի կարևորության մասին եւ պետք է շատ հստակ վերլուծենք եւ հասկանանք, արդյոք մեր ժողովուրդը եւ պետությունը առհասարակ այս սեղմ ժամկետներում պատրաստ է անցնել այս ընտրությունների միջով, որովհետեւ մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք ամբողջությամբ մի ոչ նորմալ ճգնաժամային իրավիճակի հետ, ոչ նորմալ, այսինքն այդ աննախադեպ եզրույթը սովորաբար աշխատում եմ չօգտագործել, բայց իրավիճակը իրոք աննախադեպ է։ Ունենք ծանրագույն պարտություն, ունենք կիսախարխլված պետականություն, անվտանգային համակարգի փլուզում ըստ էության եւ ունենք բարեհոգեբանական բարդագույն վիճակում գտնվող ժողովուրդ։ Հիմա այս վիճակում, երբ ժողովուրդը չի հասցրել շունչ քաշել, վերքերը ամոքել, եւ առհասարակ ամբողջությամբ խնկարկել այն մեծ նահատակների շիրիմները, գնում ենք ընտրությունների։ Որքանով ենք սրան պատրաստ։ Պատրաստ չենք։ Ես դժվարանում եմ ասել, որքանով ենք պատրաստ, նորից եմ կրկնում, ես ունեմ իմ սեփական սուբյեկտիվ մտահոգություններն ու մոտեցումները եւ կարծում եմ, որ առնվազն որոշակի ժամանակ էր պետք, շատ ավելի երկար ժամանակ, որպեսզի այդ արտերտ խորհրդարանական ընտրությունները որպես այդպիսին հնարավոր լինել կայացնել ժողովրդի ազատ կամ արտահայտման սկզբունքը պահելով բնականաբար, խուսափելով որևէ տեսակի չարաշահումներից, խնդրահարույց իրավիճակներից եւ ամենակարևորը չխախտելով հանրության մեջ հարաբերական կայունությունը, որը մեզ համար այս պայմանությամբ շատ առանցքային է։ Մի մոռացեք, որ մենք այսօր շարունակում ենք մնալ պետության այն կարգավիճակի մեջ, որը ինչքան մոտ է պատերազմին, նույնքան ավելի մոտ է այդ խնդրահարույց իրավիճակներին, խոսքը վերաբերում է ներքաղաքական զարգացումներին։ Խորհրդանական լուսավոր Հայաստանը եւ իշխանությունը տարբեր կարծիքներ ունեն ընտրություններին գործող օրենսգրքով, թե համամասնական ընտրակարգով գնալու վերաբերյալ, իշխող ուժը կողմ է համամասնականին։ Եթե ընտրություններ լինեն ըստ ձեզ, որ օրենսգրքով պետք է գնանք, գործողով, թե պետք է փոփոխություններ կատարենք եւ գնանք նորով։ Առհասարակ ընտրական համակարգի գործող ձևը արդեն իսկ ընտրությունների տարբեր ուրեմն փուլերում իրեն դրսևորել է։ Հիմա դրսևորման արդյունքում տրված գնահատականները իրավապաշտպանների կողմից, հասարակական կազմակերպությունների կողմից մենք պետք է հիմք ընդունենք։ Այստեղ կարծիքները հակասական են։ Այդ թվում նաև ընդդիմության շարքերում կան գործիչներ, ովքեր որ ասում են, որ այո, պետք է մնա գործող ընտրական համակարգը եւ կան գործիչներ, այդ թվում նաև իշխանության շրջանակներում, որ պետք է ընտրական օրենսգիրքը եւ համակարգը ամբողջությամբ կամ գոնե այդ համամասնական եւ մեծամասնականի հարցում փոփոխության ենթարկվի։ Իրականում այստեղ շատ խնդրահարույց եւ բարդ իրավիճակի հետ գործ ունենք այն առումով, որ վերջին մի քանի տարիների ընթացքում անցկացված ընտրությունները իրենց արդյունքներով եղել են վիճահարույց։ Բացառությամբ միգուցե կարելի է նաև ոչ թե միգուցե, այլ բացառություն ենք ասում 2018 թվականի դեկտեմբերի ընտրությունները, որոնք որ ըստ էության այդպես հանրային որևէ ձևով վիճահարույց ուրեմն հայտարարությունների չեն արժանացել։ Եվ այս իրողությունը հիմք ընդունելով նաև այստեղ պետք է լիներ համապատասխան ժամանակ, որպեսզի այդ ժամանակի ընթացքում նաև այս հարցի շուրջ լիներ հստակ բյուրեղացում, որը չունենք։ Այսինքն դուք հավաքեք մի քանի ուրեմն ոլորտի մասնագետներ, նրանցից մի մասը կասի, որ այո, սա ունի իր առավելությունները եւ այս ընտրական համակարգը ունի իր նույնպես առավելությունները եւ երկու ընտրական համակարգերն էլ ըստ էության ունեն իրենց խոցելի կողմերը։ Եվ այստեղ միանշանակ որևէ բան ասելը մասնագիտական առումով խնդրահարույց է, քաղաքական առումով ավելի քան արդեն հստակ է
որ ընտրական համակարգն իրեն ոնց դրսևորել եւ որը դեռ պետք է դրսևորի։ Չէ, օրինակ հաշվի առնելով նաև ստեղծված իրավիճակը եւ այս կարճ ժամանակահատվածը խնդիրներ չեն առաջացնի, ըստ ԼՀԿ-ի օրինակ հում է ընտրական օրենսգիրքը եւ սխալ է հում օրենսգրքով գնալ ընտրությունների։ Ընդհանրապես ցանկացած օրենքի նախաձեռնություն կամ փոփոխություն ինքը միշտ լրամշակման տեղ ունի։ Հիմա այստեղ խոսել ամբողջությամբ օրենքի կատարյալ լինելու մասին բնականաբար ժամանակավրեպ է եւ դրա համար ժամանակ է պետք։ Նորից եմ կրկնում, այստեղ շատ հակասական են մոտեցումները։ Հիմա ես կարող եմ ձեզ ավելի մանրամասն մեկնաբանել համամասնականի, մեծամասնականի ընտրական համակարգի գործողության ժամանակ մենք ինչի հետ գործ ունենք, բայց կարծում եմ, որ սա ավելի շատ մեկ այլ հարցազրույցի ուրեմն Դուք անձամբ ինչ եք կարծում, պետք է ռեյտինգային ընտրակարգ լինի, թե համամասնական։ Ռեյտինգային ընտրակարգը հնարավորություն է տալիս, որպեսզի տվյալ կուսակցության հետ քարոզարշավի եւ որպես տեխնացու առաջադրվի մարդ, ով կուսակցական չի։ Հետևաբար այստեղ մենք ունենք առավելություն։ Օրինակ ես կուսակցական չեմ եղել երբեք եւ կարող եմ առաջադրվել այս կամ այն ուժի գաղափարները կիսելով եւ գնալ ընտրությունների։ Եվ այստեղ շատ հաճախ պատմության մեջ մենք տեսել ենք, որ կա ընտրազանգված, որը միգուցե կուսակցության հետ չի կիսում ինչ որ հարցեր, ինչ որ գաղափարներ, բայց ռեյտինգային համակարգով առաջադրված տեխնացուին տալիս է համապատասխան ձայներ։ Այսինքն այստեղ ունենք մենք հստակ այս հարցում որպես նոր մարդու ներգրավում ընտրական գործընթացում առավելություն։ Մյուս խնդիրն այն է, որ այս նույն համակարգի միջոցով խոսքը վերաբերում է ռեյտինգային համակարգի արկայությանը, գործող իշխանությունը կամ առաջադրվող եւ ձայների մեծամասնությունը հավաքելու հավանականություն ունեցող ուժը հնարավորություն է ստանում ավելի շատ ձայներ ներգրավելու իր սեփական իշխանությունը վերադրելու համար։ Եվ այստեղ էլ ունենք արդեն, այսպես ասած, մյուս խնդրահարույց հարցերը։ Եվ բնականաբար բախվում ենք, նորից եմ կրկնում, այնպիսի մի իրավիճակի, որի վերջնական պատասխանը տալու համար մեզ պետք է շատ հստակ հանրային, մասնագիտական, խորը քննարկում, որտեղ մենք գործ ունենք վերջը ոչ թե ինչ-որ մի փուլային իրավիճակների հետ, այլ ընտրությունների միջոցով որոշում է ըստ էության պետության զարգացման տեսլականը, ժողովրդի բարեկեցության հիմնական, ասենք, առաջիկա, այսպես ասած, ճանապարհային քարտեզը եւ այլն։ Պարոն Գևորգյան, ձեզ կխնդրեի նաև դուք անդրադառնայիք Ազգային ժողովի փոխնախագահ Արեն Սիմոնյանի Նյուզեմի հետ շփում այսպիսի մի հայտարարության, որով նա անդրադարձել էր իմ քայլը լքած պատգամավորներին, այդ թվում ձեզ, եւ ասել, որ դուք ոչ անցյալում, ոչ ներկայում չեք կարող հպարտանալ պատգամավորական բուրըն գործունեությամբ։ Նախ Արեն Սիմոնյանը չէ, որ պետք է գնահատական տա ինձ։ Եվ ընդհանրապես ես կհորդորեի, որպեսզի գնահատականներ տալու հարցում ցանկացած քաղաքական գործիչ դրսևորի զսպվածություն եւ չափավորություն։ Եվ եթե ամեն դեպքում մարդը վճռել է այդպիսի դարակազմիկ քաղաքական գնահատականներ տա, ապա գնահատական տալուց առաջ մարդը պետք է նայի իր անցած ճանապարհին եւ հետագծին։ Մասնավորապես վերջին մի քանի ամիսներին։ Նկատի ունեք պատերազմի։ Պարտված պատերազմը, ես ուզում շեշտել։ Հազարավոր զոհերը, հազարավոր հաշմվածները կորցրած հայրենիքի մասը։ Եվ այս հարցին առհասարակ նպատակարար չեմ գտնում անդրադառնալ, որովհետև սա ինձ համար մեծ հաշվով եղանակ ստեղծող հարց չէ։ Եվ մի այսպիսի հարց, դուք ընտրությունների դեպքում հնարավոր է միանաք որևէ քաղաքական ուժի, պատկերացնում եք ձեր գործունեությունը Ազգային ժողովում հետագայում։ Ես պատկերացնում եմ, որ իմ հետագա գործունեությունը առհասարակ դա կլինի այս հարթակում եւ կամ մեկ այլ հանրային կամ քաղաքական հարթակում պետք է ծառայի նպաստ մեր ժողովրդի, պետք է ծառայի նպաստ մեր Հայաստանի Հանրապետությանը։ Այս բանին միայն այսքանը կարող եմ ասել այս։ Այսինքն դեռ հստակ չէ, որ ինչ որ քաղաքական ուժի կմիանաք։ Որևէ կոնկրետ նախաձեռնության շրջանակում այս պայծրության որևէ քննարկում չեմ ունեցել։ Կլինի կմտածեմ, կքննարկեմ ինքս իմ ընդհանուր պատկերացումներով, բայց այն, որ պետք է շարունակեմ ծառայել հայրենիքիս, դա միանշանակ է։